Autism ունեցող երեխաների խնդիրները լուծելու համար Երևան իմ սեր հիմնադրամին Ճապոնիայի կառավարությունը տրամադրել է $46,000 դրամաշնոր։ Այս ծրագիրը կոչված է ապահովելու մասնավորապես autism ունեցող երեխաների մոտ զգայական իմպուլսների մշակման, զգայական իմպուլսների զարգացման եւ նրանց հուզականության ու նաեւ ինչու ոչ մկանային ինտեգրացիայի ապահովմանը։ Այժմ կենտրոնում բուժում է ստանում 200 երեխա, 2020 թվականից այս թիվը կավելանա։ Մենք լիահույս ենք, որ կշարունակեն գործունեությունը Երևան իմ սեր հիմնադրամի հետ։ Պատրաստ ենք աջակցել, որովհետև կարևոր ենք համարում լուծել հատուկ կրթության կարիք ունեցող երեխաների խնդիրները։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Զարուհի Բաթոյանի խոսքով, այսպիսի կենտրոնները կարևոր են հատկապես երեխաների համայնքում ապրելու իրավունքը երաշխավորելու համար։ Առաջին նախապայմանը հենց այսպիսի կենտրոններ ունենալն է համայնքում, որը կօգնի եւ երեխային, և մասնագետներին, նրա հետ աշխատող և ընտանիքին, ծնողներին կամ երեխայի խնամքը կազմակերպող անձանց։ Հիմնադրամում օրը տոնական էր։ Կենտրոնի երեխաները նախագահի տիկնոջ, նախարարի, դեսպանի հետ զարդարեցին տոնական եղևնին։ Փոքրիկներին տոն պարգևելու համար նախագահի տիկինը կնվիրի խաղալիքներ ու իր նոր լույս տեսած կախարդական կոճակներ գիրքը։ Հովհանես Վարդանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։